Սիրելի համակարգացիներ, Երևանի քաղաքապետարանը հունիսի 11-ին ժամը 17-ից 21-ը հրավիրում է մասնակցելու Հացլեռներում տոնածիսական ուտեստների փառատոնին, որն անցկացվում համով հոտով Երևան խորագրի ներքո։ Հայկական խոհանոցի լավագույն ավանդույթները, խոհարարական նոր մոտեցումներ, ազգային երգ ու պար, այս ամենը ձեզ սպասվում է Թումանյանի այգու սկզբնամասում։ Փառատոնն իրականացվում է Երևանի քաղաքապետարանի եւ հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության հետ համատեղ։ Միասին տոնենք Երևանյան սիրված այս փառատոնն ու միասին զգանք Երևանի համն ու հոտը։ Սիրով Երևանի քաղաքապետարան։